Հունիսի 24-26-ը Ֆրանցիսկոս Սրբազան քանայպետի Հայաստան մասնավորապես Գյումրի կատարվելիք հովական այցելության նախապատրաստական աշխատանքների եւ այցի ժամանակացույցի վերաբերյալ տեղի լրատվամիջոցներին անհրաժեշտ տեղեկատվություն տրամադրելու համար մայիսի 18-ին Գյումրիի հայ կաթողիկի առաջնորդարանում Գյումրի ժողովրդապետ Տեր Գրիգոր Աբաքյանը Մկրտչյանի եւ տեղեկատվական համակարգի պատասխանատու Տեր Օսեփ Քահանա Գալստյանի նախաձեռնությամբ տեղի ունեցավ մամուլի ասուլիս, որի ընթացքում քահանաները ներկայացրին կատարվելիք այցի մանդրամասները, ապա պատասխանեցին լրագրողների հարցերին։ Անցյալ տարի, երբ որ ցեղասպանության 100-ամյակի առիթով Սուրբ Պատարագ մատուցվեց Սուրբ Պետրոս տաճարի մեջ, այդ ժամանակ հրավերք եղավ նախագահի կողմից, հրավերք եղավ նաև Ամենայն Հայոց Կաթողիկոսի կողմից, և նաև հրավերք եղավ մեր հայ կաթողիկի առաջնորդ Արքեպիսկոպոս Մինասյանի կողմից, եւ բնականաբար Պապը, որ այնքան շատ էր սիրում դեռևս կարդինալ եղած ժամանակ վաղ շրջանից հայերին, ուզեցավ, որ նաեւ իր այցելությամբ եւս մեկ անգամ փաստի իր սերը հայ ազգին գարնա։ Արդեն իսկ նախագծում եւ կառուցվում է այն բեմը, որի վրա որ պատարագի մատուցվելու, նաեւ հրավիրատոմսերի մասին է մտահոգվում, նաեւ հույրերին ընդունելու, որ գիտեք, որ նաև պապի հետ, երբ որ պապը լինի Գյումրիում, ուրեմն նաև բազում նաև քանակի մարդիկ, ուխտավորներ կալու են աշխարհի տարբեր երկրներից, և մոտավորապես հիմա մոտ 3000 մարդու արդեն գիտենք, որ իրենք տարբեր աշխարհի տարբեր երկրներից ցանկություն են ունեցել գալ մնալ Գյումրիում։ Նաև բոլոր տեսակի ինչ-որ պատճաջին է, փորձում ենք այդ բոլորը կատարել, կա ստեղծված հանձնախումբ, հանձնախումբը մտածում է և Կորանի վերաբերյալ, և աշքարի, և երկեցողություն ապահովելու համար, այն ամենը, ինչ որ պետք է, որ լավագույնս ընդունենք և ճանապարհենք Սրբազան քահանայապետին։ Մի քանի առիթներ պիտի ունենա Սրբազան քահանայապետը իր պատգամ, իր ուղերձը հղելու հայ ժողովրդին, նաև մեր պատարագի ընթացքում, և գիտեք, որ այդ պատգամները մշտապես շատ մեծ ազդեցություն են ունենում ամբողջ համաշխարհային հանրության վրա։ Ինչպես հիշում եք, եթե փորձենք զուգահեռներ անցկացնել, նույն 2015 թվականի ապրիլի 12-ի պատարագի պատգամը, որ ուղղված էր հայ ժողովրդին, և որտեղ պապը խոսեց ոչ միայն ցեղասպանության դատապարտման անհրաժեշտության մասին, այլ նաև խաղաղության ուղղությամբ ջանկերի գործադրման անհրաժեշտության մասին, այնքան արագ, այնքան մեծ արձագանք ունեցավ ամբողջ միջազգային մամուլում և ընդհանրապես միջազգային և հասարակական և քաղաքական կառույցներում, որ ընդամենը 3 օր անց Եվրոպական խորհուրդը, Եվրախորհրդարանը ապրիլի 15-ին ընդունեց մի նոր բանաձև ցեղասպանության դատապարտման մասին, որտեղ հիմքերից մեկ ամենակարևորագույն հիմքը Սրբազան քահանայապետի ուղերձն էր ուղղված հայ ժողովրդին։ Ճիշտ է, պապը քաղաքական գործիչ չէ, այցը երբեք չի ունեցել և չի ունենա պապի այցերը քաղաքական նպատակներ, բայց որպես պտուղ այդ այցելության կարող է լինել նաև այդ հարթակում, այսինքն այդ հարթության մեջ, և որպես խաղաղության հզորագույն մունետիկ աշխարհի խղճի ձայն, հզոր ձայներից մեկը, որը միշտ արձագանք է ունեցել աշխարհում, պապի այց այս առումով չենք բացառում, որ կարող է ունենալ շատ հեռուն գնացող և դրական շատ արդյունքներ պտուղներ։ Եվ նաև պիտի հաշվի առնենք, որ ընդամենը մի քանի ամիս հետո, Հայաստան այցից հետո, պապը նաև պիտի այցելի Ադրբեջան սեպտեմբերին, և հնարավոր է, որ նաև տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղությամբ գործադրվող ջանքերը կարողանան պապի խոսքի հիման վրա մտնել նաև թևակողել այլ փուլ։